Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը, որը պատվիրակության անդամ է, շնորհակալություն Նաիրա։ Դուք ինչպես եւ մեր ամբողջ պատվիրակությունը քվեարկեցիք կողմ Ռուսաստանի վերադարձին, այսպես ասած, խնդրում եմ շատ կարճ հիմնավորեք ձեր դիրքորոշումը, ինչու եք կողմ։ Իմ դիրքորոշումը թե պատվիրակության։ Ձեր։ Իմ դիրքորոշումը շատ հստակ է, նախ Բարգավաճ Հայաստանի քաղաքական որոշումն է եղել մեկ, երկրորդ, ես որպես ԵԽԽՎ պատգամավոր եւ որպես քաղաքական գործիչ գտնում եմ, որ Եվրոպայի խորհրդի յուրաքանչյուր անդամ պիտի ներկայացված լինի ՎՀ ժողովում եւ պիտի հնարավորություն ունենա իր տեսակետը ներկայացնելու։ Ի վերջո տարիներ շարունակ մեր գործընկերները Վրաստանի եւ Ուկրաինայի պատվիրակությունից հնարավոր բոլոր մեղքերի մեջ մեղադրում են Ռուսաստանի ռազմական հանցագործ եւ այլն եւ այլն։ Ես երբ որ խոսեցի քվեարկությունից հետո իմ ուկրաինացի եւ վրացի գործընկերների հետ, ես նշեցի, որ շատ ճիշտ եւ ազնիվ է, որ մեղադրանքները, որ դուք հնչեցնում եք Ռուսաստանի հասցեին, հնչեն հենց Ռուսաստանի պատվիրակների ներկայությամբ, որպեսզի նրանք հնարավորություն ունենան դրանց արձագանքելու։ Ի վերջո Եվրոպայի խորհրդի հիմնարար արժեքներից է երկխոսությունը եւ ուղղակի անթույլատրելի է, որ որևէ երկրի պատվիրակություն տարիներ շարունակ զրկված լինի ՎՀ ժողովում ներկայացված լինելու եւ ձայնի իրավունքից։ Սա է եղել հիմնական մոտիվացիան, որ ես որպես հիմնական ձայն ունեցող պատվիրակ Հայաստանի պատվիրակության կազմում քվեարկել եմ կողմ, ինչպես կքվեարկեի կողմ ցանկացած այլ երկրի դեպքում, որին տարիներ շարունակ զրկեին այդ կարևորագույն կառույցում ձայնի երավունքից։ Դուք շփվել եք Ուկրաինայի, Վրաստանի, Բալթյան երկրների Լեհաստանի, որոնք դժգոհ էին, հա, Ռուսաստանի վերադարձին, եւ նրանք հասկացել են ձեր փաստարկները։ Ոչ, չեն հասկացել, որովհետեւ այսօր ես տեղեկացա, որ նույն Ուկրաինայում հայկական պատվիրակության դիմաց ողոքի ակցիա է եղել մեր քվեարկության հետ կապված։ Ես կարող եմ հասկանալ իրենց էմոցիաները, բայց ես չեմ կարող հասկանալ իրենց կատեգորիկ դիրքորոշումը, որ այս կամ այն երկիրը կատեգորիկ չպիտի ներկայացված լինի ՎՀ ժողովում, բայց պիտի շարունակի վճարել անդամավճար։ Իրենք պահանջում են, որ Ռուսաստանը վճարի 2 տարի չվճարված 60 միլիոն եվրոն, գումարած 6 միլիոն տուժ եւ տուգանքները, բայց չլինի ներկայացված Եվրոպայի խորհրդի խորհրդարանական ՎՀ ժողովում։ Տեխնիկական խնդիրների մասին այնտեղ կա հիմնական հարց եւ կան 200 ուղումներ, փոփոխություններ, եւ մարդը իսկապես կարող է շփոթվել փոփոխությունների դեմ քվեարկի, թե հիմնական հարցին, այսինքն փորձ եւ ռեակցիայի ուրեմն արագությունը։ Այո, ես կարծում եմ, այստեղ կար փորձի պակաս Ռուբեն Ռուբինյանի դեպքում, եւ քանի որ 200-ից ավել առաջարկներ էին ներկայացրել ուկրաինական եւ վրացական պատվիրակությունները, որոնք եթե դրական քվեարկություն ստանային, ամբողջապես փոխելու էին բանաձևի որակը եւ ռուսական պատվիրակությունը հնարավորություն չէր ունենալու վերադառնալ ՎՀ ժողով, մենք 200 այդ ամենդմենտներին, առաջարկներին քվեարկել ենք դեմ, եւ այսպես հա այդ շփթայի տեմպի տակ Ռուբեն Ռուբինյանը քվեարկեց դեմ նաև Ռուսաստանի վերադարձին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական ՎՀ ժողով։ Խնդիր կա շփոթելու ուրիշ բան՝ Ռուսաստանի վերադարձը եւ այն պատվիրակների վերադարձը, որոնք որակազրկվել են, այսպես ասած, կոռուպցիայի պատճառով։ Ես նայեցի ձեր երկխոսությունը, ուրեմն Ագրամունդի հետ, Լուկա Վալունտեի եւ այլն։ Այդ խնդիրը հանված է։ Ոչ, այդ խնդիրը հանված է, եւ այստեղ ես չի պիտի համաձայնվեմ իմ գործընկեր Հովանես Իգիթյանի պարզաբանման հետ, որ այստեղ խնդիրը կարող էր վերաբերել նաև այն պատգամավորներին, ովքեր զրկվել են այս ՎՀ ժողովում ներկայացված լինելու իրավունքից։ Դա Լուկա Վոլոնտեն է, դա մի քանի այլ պատգամավորներ են, բելգիացի պատգամավորներ են, հիմա չեմ հիշում ազգանունը։ Խոսքը նրանց մասին է, ովքեր կաշարք էին վերցնում Ադրբեջանից։ Այո, Ալան Դետեքս, ով Ադրբեջանի լանդրոմատի մեծ կոռուպցիոն նվազքատան ակտիվ դերակատարներից են եղել, նրանք ընդհանրապես զրկվել են այդ ՎՀ ժողովում երբևէ այլևս ներկայացված լինելուց։ Այս բանաձևը նրանց բացարձակապես չէր առնչվում։ Այսինքն այնտեղ անհատի մասին է, այստեղ երկրի մասին։ Այո, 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 միանշանակ։ Դուք խոսել եք չճանաչված պետություններում քրթական իրավունքի մասին, արդյոք դա արձագանք գտել ադրբեջանական կողմից։
Ադրբեջանական կողմից արձագանքը բնական ինչպես միշտ նույնն է, հիստերիկ արձագանք, գիտեք արդեն մենք վարժվել ենք, որ ինչ հարց քննարկվի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, իրենք խոսելու են իրենց մշտական, այսպես հա, իրենց բաժանված այս շպարգալկայի կետերի մասին, 20% գրավատարած, 1 միլիոն, ահա, պարտադիր, ահա, այդ պարտադիր ծրագիրն է, անգամ մի անգամ այսպես աբսուրդ պատմեմ, քննարկվում էր հեղինակային իրավունքի հարցը, եւ այդպես կոմպոզիտորների եւ այլն եւ այլն, ադրբեջանական պատվիրակը սկսեց իր ելույթը ասելով, որ իր սիրելի կոմպոզիտորը Շուբերտն է, եւ ես մտածում եմ, ինչպես է բերելու եւ Շուբերտին կապելու 20% գրավատարածքների 1 միլիոն փախստականների հետ, եւ վերեց կապեց, ասեց, բայց գիտեք, ես չեմ կարողանում լսել իմ սիրելի կոմպոզիտորի ստեղծագործությունները, երբ իմ երկրի 20%-ը գրաված է։ Իհարկե ոչ նրանց արձագանքը պարզ էր, բայց շատ կարևոր էր իմ բարձրացած հարցը ինչու, որովհետեւ 1960 թվականին դեռևս ՅՈՒՆԵՍԿՕ-ի կոնվենցիան հստակ արձանագրում է, որ պետության քաղաքական կարգավիճակը, նրա չճանաչված լինելը չի կարող խոչընդոտ լինել այդ տարածքում ապրող քաղաքացիների կրթական իրավունքի իրացման եւ եվրոպական կրթական տարածքին նրանց ինտեգրելուն լինել խոչընդոտ։ Ես ունեմ այլևս համախոհներ նաեւ եվրոպացի падգամավորների շրջանում, ովքեր հիմա շատ փակագծեր չբացեմ, այդուհանդերձ մենք կփորձենք սեպտեմբերյան նստաշրջանում հասնել նրան, որ վեհաժողովում ստեղծվի աշխատանքային խումբ, որը կքննարկի չճանաչված պետություններում, այդ թվում Արցախի ուսանողների կրթական իրավունքի իրացման խնդիրը։ Հակահայկական բանաձևեր կամ ելույթներ բնականաբար եղել են, Սեյդովը խոսել է օրինակ Գերինենի մասին, դա զարգացում գտավ, այսպես ասած, նստաշրջանում։ Ոչ, որովհետև լինեմ անկեղծ, միջազգային կառույցները, միջազգային վեհաժողովները հոգնել են եւ ադրբեջանական եւ հայկական այսպես օրակարգերի ճակատամարտերից, եւ ուստի մենք հիմա բավականաչափ փորձում ենք այդ կառույցներում փոխել մեր մարտավարությունը, եւ շատ ավելի համաեվրոպական օրակարգ վերցնել, բնականաբար երբևէ չանտեսելով մեր հիմնական օրակարգը, եւ այնինչ ասում է ադրբեջանական պատվիրակությունը, միանշանակ ստանում է ոչ թե սիմետրիկ, այլ ասիմետրիկ պատասխան, որովհետև լինենք անկեղծ, այնպես չէ, որ եվրոպացի պատգամավորները շատ տեղյակ են Արցախյան խնդրից, եւ եթե դու չես, երբեմն մեզ ասում են, ինչու եք հակադարձում, որովհետև եթե դու, երբ որ դու չես հակադարձում, մի անգամ մենք փորձեցինք դեռևս 2013 թվականին հայտարարեցինք մորատորիում 1 տարի հայկական պատվիրակությունը չարձագանքեց ադրբեջանական մեղադրանքներին, ադրբեջանական ապատեղեկատվությանը, նույնիսկ այն ժամանակ, երբ որ Ռաֆայել Հուսեյինովը հայտարարեց, որ հայը գենետիկորեն մարդասպան ազգ է, օրորոցից հանեցին ադրբեջանցի երեխային, քարատեցին եւ ասեցին, ես իմ պարտքը կատարեցի Մարիան հանդեպ, երբ որ նման հայտարարություններին չես արձագանքում, ապա եվրոպացի միջազգային հանրության, եվրոպացի պատգամավորի գործչի մոտ տպավորություն է ստեղծվում, որ նրանք ճիշտ են, ուստի մեր կարծով է մի տարվա մորատորիումը իրեն այդուհանդերձ չարդարացրեց։ Տրանսգենդերը, որին միջադեպին մասնակցել եք նաև ինչ-որ չափով, դրա վերաբերյալ Հայաստանին դատապարտելու, չգիտեմ, բանաձևով կամ ելույթներով այդպիսի բան եղել է ԵԽԽՎ-ում։ Ոչ, բացարձակապես ոչ, նման հարց չի քննարկվել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում, եւ եթե քննարկվեր, ես որպես մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ ունեի իմ հստակ պատասխանը, գիտեք, եթե երկու կողմն էլ ըստ էության ինձանից դժգոհ է, ազգայնականները, մեր ավանդական ընտանեկան արժեքների պաշտպանները գտնում են, որ ես ի սկզբանե թույլ չպիտի տայի այդ անձնավորությանը ելույթ ունենալը, ի սկզբանե պիտի անջատեի նրա խոսափողը, այդ հարցում են մեղադրում ինձ, իսկ մյուս կողմը, այդ տրանսգենդերին սատարող կողմը մեղադրում է, որ ես դիսկրիմինացիա եմ այսպես ցուցաբերել եւ թույլ չեմ տվել, որ նա խախտի կանոնակարգ, իսկ ես ճիշտ եմ արել, որ թույլ չեմ տվել, որ նա խախտի ազգային ժողովի կանոնակարգը, որտեղ մեր օրակարգը այդ օրը այլ էր, եւ ինչքան էլ ինձ այսպես հա փորձեն նամակներ հղել միջազգային տարբեր կառույցներ, ես մնում եմ իմ վստահ համոզմանը, որ այդ օրը այդ անձնավորությունը խախտել է ազգային ժողովի, իմ հանձնաժողովի, գլխավորած հանձնաժողովի հրավիրած կանոնակարգը։ Նստաշրջանում այդ հարցը չի քննարկվել։ Բացարձակապես չի քննարկվել եւ նման օրակարգ մենք չենք ունեցել։ Երկու հարց ներքին կյանքից, եթե թույլ տաք, հա, այսօր քննարկվել է Բարձրագույն դատական խորհրդի անդամի տեխնացությունը, եւ այդ կինը կարծես թե պրոֆեսիոնալի տպավորություն թողեց, եւ այնուամենայնիվ ազգային ժողովը դեմ քվեարկեց, ինչու՞։
Գիտեք, տեսեք, ընդհանրապես հասկանալի պատճառներով ինձ շատ դժվար է գտնվի որևէ կին, որը ինձ հիացնի։ Ես հիմա պիտի անկեղծորեն խոստովանեմ, որ Աննա Մարգարյանը, որին առաջադրել էր իր քայլը, ուղղակի ինձ հիացրեց, որպես իր պրոֆեսիոնալ որակներով, իր մարդկային որակներով, իր անաչառությամբ, իր սկզբունքայնությամբ ես ցավում եմ, որ Լուսավոր Հայաստանը քաղաքական դրդապատճառներով, քանի որ իմ քայլը մերժել էր իրենց ներկայացրած տեխնացուին, ասիմետրիկ պատասխաններ, այո, հա, այսպես, հա, ասիմետրիկ պատասխաններ իմ քայլին դեմ քվյարկեց, եւ այստեղ իմ քայլի խմբակցությունից բազմաթիվ պատգամավորներ գտնվում էին գործողման մեջ, ուստի անհրաժեշտ քվորում չեղավ, եւ Աննա Մարգարյանի այսպես տեխնացությունը չհաստատվեց, բայց ես պիտի ասեմ, որ Աննա Մարգարյանը այդուհանդերձ հաղթել է, որովհետև շատ դժվար է այս խորհրդարանի վրա թողնել տպավորություն, ինքան եզակի տեխնացուն էր, տեխնացուններից մեկն էր, Բեկմեզյանից բացի Գրիգոր, որ իսկապես հրաշալի եւ պրոֆեսիոնալ տպավորություն թողեց մեզարից յուրաքանչյուրի վրա, նրանց վրա, ովքեր քվեարկեցին կողմ, իսկ մենք քվեարկեցինք կողմ, Բարգավաճ Հայաստանը եւս քվեարկեց կողմ։ Վերջին հարցը Աբովյանի ընտրությունների մասին։ Իշխանական թիմում հակասությունները բնականաբար դուք չեք կարող, մենք ձեզ հետ միասին չենք կարող քննարկել, այնուամենայնիվ բուն ընտրությունների մասին։ Ուրեմն կա կարծիք, որ այստեղ հաղթել է կլանային համակարգը, օլիգարխները, չգիտեմ, սափրագլուխները, ախրանդիկները, եւ կա տեսակետ, որ այստեղ հաղթել է ժողովրդավարությունը։ Դուք բնականաբար երկրորդ։ Բնականաբար երկրորդ տեսակետին եմ, եւ ես պիտի համաձայնեմ այսօր իմ գործընկեր Սասուն Միքայելյանի հայտնած տեսակետի հետ, որ Վահագ Գևորգյանը լավ քաղաքապետ է, Վահագ Գևորգյանը Աբովյանցիների վստահությունը վայելող քաղաքապետ է, եւ գիտեք, եթե մենք շահունակելու ենք հանրապետականի ավանդույթը, որ լավագույնը իշխանության տեխնացուն է, որ անպայման պիտի հաղթի իշխանության տեխնացուն, ապա մենք երկիրը տանելու ենք նույն փակուղի, ինչ որ հետևողականորեն 20 եւ ավել տարի շարունակ տարավ նախկին իշխանությունը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Նաիրա Զահրաբյանը։